Այս շաբաթ արևմտյան պարբերականներից մեկի վերլուծաբանը դժգոհում էր, թե ժամանակակից քաղաքականությունն այնքան բարդ է դարձել, որ երբեմն ոչ թե բուն իրադարձության, այլ դրա շուրջ ու ածանցյալ դեպքերից կարելի է գուշակել դրա կարևորությունը։ Երբ շաբաթն ավարտվեց, պարզվեց վերլուծաբանը իսկապես ճիշտ է, նույնիսկ մեր իրականության համար։ Այս շաբաթ Ադրբեջանը նորից դիվերսիայի փորձ արեց, ադրբեջանցի փոխարտգործնախարարը նորից սպառնաց ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափի փոփոխությամբ և սահմանին նորից կրակեցին նոր զինատեսակից։ Սա միայն առաջին հայացքից է ուղղակի սահմանային լարվածություն, իրականում դիվերսիան, հարցազրույցը, լարվածությունը ժամանակային առումով համընկան ճիշտային օրերին, երբ նախագահ Սարգսյանը Մոսկվայում էր, որտեղ հանդիպեց իր ռուսաստանցի գործընկերոջը Վլադիմիր Պուտինին։ Այդ ընթացքում Երևանում էր Ռուսաստանի Պետդումայի նախագահ Սերգեյ Նարիշկինը, նա մասնակցեց նախ ՀԱՊԿ խորհրդարանական Երևանյան վեհաժողովին, ապա նախագահ Սարգսյանի հետ Էրեբունի օդակայանում սպառազինության և ռազմատեխնիկայի ժամանակակից նմուշների և օդանավի անձնակազմի հանդերձանքի ցուցադրությանը։ Դրան իհարկե նախորդել էր երկու երկրների առաջնորդների բանակցությունը Կրեմլում։ Կողմերը ընդգծել էին հանդիպման օրակարգում ռազմաքաղաքական գործակցությունն է ՀԱՊԿ-ն և սիրիական ճգնաժամը։ Սա այն շաբաթն էր, երբ ակտիվորեն քննարկվում էին տարածաշրջանային լարվածության հավանական սցենարները Հարավային Կովկասում ու կարմիր թելով անցնում էր այն միտքը, որ Հայաստանը դառնում է հանգուցային օղակ և լարվածության թուլացման առումով և որպես հնարավոր զարգացումները խթանող։ Սա չեն կարող չհասկանալ Բաքվում, հենց այդ պատճառով էլ նորից զոհում են իրենց զինվորներին, ընդ որում այստեղ կարևոր է, խնդիրը ոչ թե հայկական կողմին խանգարելն է, դա նրանք փորձում են արդեն երկու տասնամյակ, չէ, դա չէ, այլ քաղաքական ամբիցիան, չմնալ աութսայդեր, ստիպել հաշվի նսել նաև իրենց հետ։ Իրականում, սակայն, ադրբեջանական ռազմաքաղաքական դոկտրինը ֆիասկո է ապրում մեկ պարզ պատճառով. Անհնար է այն կառուցել միայն մեկ սկզբունքի՝ հակահայկականության հիման վրա։ Մինչդեռ մեր դեպքում նույն այդ դոկտրինը հստակ է արդեն մի քանի տասնամյակ։ Գլխավոր դաշնակիցը Ռուսաստանն է, որի հետ տնտեսական ԵԱՏՄ և ռազմական ՀԱՊԿ-ի ինտեգրումից հետո ստեղծված բացը փոխներացվում է արևմտյան գործընկերների հետ աշխատանքով։ Սա գաղտնիք չէ, երբեք չի փոխվել, այդ պատճառով Հայաստանի գործընկերները հստակ գիտեն, ինչի շուրջ բանակցել և ինչպես։ Հենց այդ նույն տրամաբանության մեջ են տեղավորվում նաև շաբաթվա մոսկովյան բանակցությունները։ Սարգսյան Պուտին հանդիպման արարողակարգային մասը միակ դրվագն էր, որից կարելի էր պատկերացնել, թե ինչի մասին են լինելու հայ-ռուսական բանակցությունները։ Թվում էր ոչ մի արտառոց խոսք չհնչեց, ողջ ունեցին, բանակցային շրջանակը ուրվագծեցին և բոլորին դուրս հրավիրեցին։ Հայաստանի և Ռուսաստանի նախագահների հանդիպումը սակայն ուղեկցվեց հետաքրքիր զարգացումներով Ղարաբաղյան քաղաքական և սահմանային ճակատներում։ Նախագահները նախ խոսեցին ՀԱՊԿ-ի մասին, դեռ դեկտեմբերին Հայաստանը բարձրացրել էր կառույցում միասնականության հարցը, ընդգծելով, որ անվտանգությունը ապահովող դաշինքում անվտանգության նկատմամբ անտարբերությունը անթույլատրելի է։ Հայաստանի նախագահը նկատի ուներ ՀԱՊԿ-ի անդամային երկրներին, որոնք միջազգային տարբեր հարթակներում ոչ միայն Հայաստանի, այլև ՀԱՊԿ-ի դիրքորոշմանը հակասող քայլեր են կատարում, կարևորելով Թուրքիայի և Ադրբեջանի հետ իրենց կապերը։ ՀԱՊԿ անդամ երկու երկրների ղեկավարները սա չքննարկել չէին կարող։ Դուք այս տարի ղեկավարում եք ՀԱՊԿ-ը, այդ կազմակերպությունն է պատասխանատու անվտանգության հարցերի ահաբեկչության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի համար, որ մեր սահմաններում ամեն ինչ հանգիստ լինի։ ՀԱՊԿ-ում Հայաստանի նախագահության մեխը միասնական դիրքորոշում զարգացնելն է առնվազն անվտանգության հարցերում։ Հայաստանն իր կողմից այդ քայլն անում է։ Մեզ իհարկե մտահոգում է ՀԱՊԿ պատասխանատվության գոտուն հարակից տարածաշրջաններում լարված իրավիճակը, և ինչպես դեկտեմբերյան նստաշրջանի ժամանակ, այնպես էլ իմ այլ ելույթներում եմ նշել, ու ևս մեկ անգամ բարձրաձայն հայտարարում եմ, որ մենք հաստատապես աջակցում ենք Սիրիայի հարցով Ռուսաստանի դիրքորոշմանը, և իհարկե ողջունում ենք այն պայմանավորվածությունը, որ դուք ձեռք եք բերել ռազմական գործողությունների դադարեցման ուղղությամբ Միացյալ Նահանգների հետ։ Այն կարող է դառնալ այդ հարցի քաղաքական լուծման բանալին։ Սրան զուգահեռ Երևանում անցկացվում էր ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի խորհրդի նիստը, Հայաստանում էր Ռուսաստանի Պետդումայի նախագահը, որը նույնպես ընդգծեց Սիրիայում խաղաղության կարևորությունը ամբողջ ՀԱՊԿ-ի համար։
центре сегодняшней дискуссии были. Մեր այսօրվա քննարկման կիզակետում էին ահաբեկչությունից եւ ծայրահեղություններից բխող սպառնալիքները։ Այսօր վտանգը գալիս է Սիրիայում գործող ահաբեկչական խմբերից եւ ընդհանրապես պայթյունավտանգ ամբողջ տարածաշրջանից։ Հապկի գլխավոր քարտուղարը նիստին հայտարարեց, որ Դաշինքի անդամները պետք է հասնեն գործակցության նոր մակարդակի։ Հայաստանի ու Հապկի գլխավոր հարցը նույնն է. Մեկի դեմ սպառնալիքին պետք է առանց վարանելու միանշանակ արձագանքեն Հապկ մյուս անդամները։ Для нашего региона, для нашей организации. Մեր տարածաշրջանի, մեր կազմակերպության համար ահաբեկչությունը, ռասիզմը, ֆաշիզմը, քսենոֆոբիան իր բոլոր դրսևորումներով իրական սպառնալիք է։ Մենք հանցագործություն ենք համարում ռուսական Su-24-ի խոցումը եւ ադրբեջանի կողմից հայկական ուղաթիռի կործանումը Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին։ Թափ պատվիրակները միջազգային բոլոր հարթակներում պետք է գործեն միասնաբար։ Մոսկվայում Սարգսյան Պուտին հանդիպման մանրամասները, Երևանում Հապկի վեհաժողովին ձեռք բերված պայմանավորվածությունները անհայտ մնացին, բայց հենց այդ օրերին տեղի ունեցան զարգացումներ, որոնք թույլ են տալիս պատկերացնել, թե ինչ է իրականում կատարվում։ Նախագահների հանդիպման հաջորդ օրը Պուտինի խոսնակը ընդգծեց. Ղարաբաղյան խնդիրը միջնորդները կարգավորել չեն կարող, դա հակամարտող կողմերի գործն է։ Ռուսաստանը ջանքեր է գործադրում Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորմանը հասնելու համար, սակայն վերջնական որոշումները եւ նախաձեռնությունները կարող են բխել միայն կոնֆլիկտի անմիջական կողմերից։ Ոչ Ռուսաստանը, ոչ էլ մյուս միջնորդները Հայաստանի եւ Ադրբեջանի փոխարեն չեն կարող կարգավորել հակամարտությունը։ Հետաքրքիր զուգադիպությամբ Բաքուն նոր դիվերսիա իրականացրեց, տվեց 2 զոհ ու հետ շպրտվեց։ Մեր կողմից կորուստ չեղավ, բայց Բաքուն չհանգստացավ, հաջորդ օրը գործի դրեց հրետանին։ Հակառակորդը կրակել է հրետանություն, որում բավականին մեծ խորության վրա, ինչը աննախադեպ է։ Քաղաքական դժգոհությունն էլ արտահայտեց Ալիևի աշխատակազմը։ Երևան ողնը մի ադալատի դնիա գրաբերան է։ Արդեն հասել է այնտեղ, որ 25 տարվա ընթացքում ոչինչ չարած համանախագահ երկրները հակամարտության կարգավորումը դարձրել են իրենց մենաշնորը եւ մյուս կազմակերպություններին հրահանգում են չխառնվել։ Աշխարհում այս լարվածության պատճառն այն է, որ մեծ տերություններն առաջին հերթին մտահոգված են միայն իրենց շահերով։ Ադրբեջանի պահվածքը, հուսահատ դիվերսիաները, հրետանու կիրառումը ու Ղարաբաղի հարցով Ալիևի խոսնակի տոնը ցույց է տալիս, որ Բաքուն դժգոհ է։ Նախ Կրեմլը հիշեցրեց, Ղարաբաղյան հարցում միջնորդները ճնշման գործիք լինել չեն պատրաստվում։ Երկրորդ, Հապկը պառակտել չի հաջողվում։ Կառույցի անդամ երկրների խորհրդարանականները շաբաթվա վերջում Էրեբունի օթակայանում հետևեցին հայ-ռուսական ժամանակակից սպառազինության եւ ռազմատեխնիկայի ցուցադրությանը։ Հապկի խորհրդարանական վեհաժողովի խորհրդի նախագահը սա անվանել է ծանոթություն Հապկ միասնական անվտանգության հետ։ Դավիթ Սարգսյան, Բանաձև։